Վանաձորի անցուդարձը անցնող ժապա թվակը տրված կովարձանագրել է մեր տեսախցիկը։ Առաջիկա ռոպեների ընթացքում ամփոփելու ենք ամենիցի շարժանն ու կարևորը։ Ֆորտունա հեռուստաընկերության եթերում Վանաձորյան ուրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Եվ այսպես կիրակի նշված խաչվերացի տոնը։ Խաչվերացը եկեղեցական 5 տաղավար տոներից վերջինն է, որը խորհրդանշում է Քրիստոսի խաչի գերությունից ազատագրումը և փառաբանությունը։ Արդեն 2 տարի է, ինչ այսօրը հայտարարվում է որպես Վանաձոր քաղաքի օրհնության օր։ Իսկ օրհնություն ստանալու ակնկալիքով խաչով ու ուխտով երթով Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի են ուղևորվել մի խումբ երիտասարդներ։ Տոնը կարևորում է նրանով, որ երբ որ խաչը գերությունից ազատագրվել էր, անցնում էր Հայաստան աշխարհով և հայ ժողովուրդը ողջունում էր խաչին, և մենք այսօր փորձում ենք կատարել նույնը։ Խաչը անցենք ասում մեր քաղաքով և ողջունում ենք և տոնում ենք խաչի տոնը որպես մեր փրկիչ։ Քանի որ բոլոր երկրներում կա այնպիսի ավանդույթ, որ նրանք ունեն իրենց պահապան սուրբը, պահապան որևէ նշանը, Հայաստանում սակայն այդ ավանդույթը չկար, և Վանաձորը միակն է որպես այդպիսին մեր հանրապետությունում, որ Սուրբ խաչը, Քրիստոսի խաչը նշանակեց որպես քաղաքի պահապան նշան, և խաչերթը ավելի կարևորվում է դրանով, որ խաչի տոնի մենք քաղաքի օրնության օր և խաչի պատվին խաչերթը կազմակերպում դեպի եկեղեցի։ Երիտասարդներով մասնակցում ենք տոնին, արդեն ամենամյա դարձած տոնին, որպես երիտասարդ իմ պարտքն եմ համարում ամեն տարի գտնվել այստեղ, մասնակցել երթին։ Ես խաչարթերին մասնակցել եմ երևի արդեն, մասնակցում եմ երևի արդեն 4-րդ տարին, ու կարծում եմ բոլորս լինելով քրիստոնյա քաղաքացիներ և ընդհանրապես քրիստոնյաներ, պարտավոր ենք մասնակցելու Վանաձորի օրհնության օրը, Սուրբ խաչի տոնին, որովհետև բացի այն, որ ծանոթանում ենք Սուրբ խաչի խորհրդին, նաև կարողանում ենք ամբողջ քաղաքով, հոգևոր առումով միասնանալ։ Հուսով եմ, որ այս տոնը իրենով լուրջ օրհնություն կբերի մեր քաղաքի ու մեր քաղաքի բնակչության համար։ Սուրբ խաչի խաչվերաթի այդ 5-րդ տաղավարը տոնով ևս մեկ անգամ օրհնությամբ ու Գարաթեմի առաջնորդի Մարտիրաշնորհը Սեգու արքեպիսկոպոս Շուրջանի, որ հայտարարվել է արդեն 2-րդ տարին էր մեր քաղաքի օրհնության օրը։ Որքան այն չէ, ինչքան որ օրեր ենք հայտարարում օրհնության, որքան որ խիտ անհրաժեշտ է գիտակցել, ուրախ լինելով գիտակցել, որ Սուրբ խաչը, զորավոր Սուրբ խաչը, մեր փրկչի նշանը, որ անընդհատ էացած է խաչի վրա, և խաչ հասնելով Քրիստոս ենք մենք հասկանում, և երկրպագում ենք Քրիստոսին խաչապատկեր զորությամբ, ոչ այնքան հայտարարության օրով, որքան գիտակցությամբ ենք ուզում ընդունել, որ խաչը մեր քաղաքի պահապան։ Օրհնեցե և պահպանեցե և նախախն ամյալ պահեցե։ Պաշտոնական լրահոսից երեխաներին մանկատներից ընտանիք վերադարձնելու կոչով ու ծրագրային առաջարկով Վանաձորի քաղաքապետարանը եկել խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլընտրանքային խնամք, ընտանիքի աջակցություն և ներառական կրթության ընդլայնում ծրագրի ներկայացուցիչները Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն հիմնադրամից, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի երեխաների պաշտպանության ծրագրից և Փրկենք երեխաներին կազմակերպությունից։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը ողջունեց հյուրերին, կարևորելով մանկատների վերակազմակերպման և համայնքային ծառայությունների ակտիվացման միջոցով երեխաներին ընտանիք վերադարձնելու հարցը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին խնդրին վերաբերող մի շարք հիմնահարցեր, ինչպես նաև դրանց ուղղությամբ համագործակցության ուղիները։ Մի քանի օրից կնշենք Հայաստանի անկախության 25-ամյակը, իսկ անկախության գլխավոր առավոտչյան ու պետականության պահպանման կարևորողակը հայոց մարտունակ բանակն է, այն զինվորներն ու սպաները, ովքեր իրենց կյանքի գնով պահպանում են երկրի սահմանների անառիկությունն ու երկրի խաղաղությունը։ Անկախության տոնին և մարտերում հերոսաբար ընկած զինվորների հիշատակին նվիրված մի շարք միջոցառումներ են տեղի ունեցել Վանաձորի ուսումնական հաստատություններում, իսկ Զորյանի տուն թանգարանում զուգահեռաբար նշվել է նաև գրողի Ծննդյան 127-ամյակը։ Բոլոր մանրամասները թողարկման հաջորդ տեսաշարում են։
Վանաձորի 4-րդ դպրոցի այն դասասենյակը, որտեղ 9 տարի ուսանել էր ապրիլյան քառորիա պատերազմում ընկած Հայկ Մինասյանը, անվանակոչվեց նրա անունով։ Հերոսի հայրն ու դպրոցի տնօրենն առաջինը մուտք գործեցին դասասենյակ, որտեղ նաև կայացավ նոտար Մամիկոն Ասլանյանի հովանավորությամբ Սարգիս Ղարիբյանի քանդակած կիսանդրիի բացման արարողությունը։ Ներկային հերոսի հարազատները, ընկերները, դպրոցի անձնակազմը, պաշտոնատարանձիկ, հոգևոր հորաղոթքով, ապա մեկ րոպե լռությամբ հյուրերը հարգեցին հերոսի հիշատակը, ապա հիշեցին Հայկի հայրենասիրությունն ու ազգային այն վերարժեքները, որոնք Հայկ Մինասյանին ու նրա պես տղաներին առաջնորդեցին դեպի սահման, հայրենիքը պաշտպանելու անգամ կյանքի գնով։ Հայկը 2015 թվականից ծառայում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի ներքին հորաթաղ գյուղում, հրետանային դիվիզիայի կառավարման դասակի, կապի, ջոկի ավագ, ռադիոհեռախոսավարն էր, վայելում էր ծառայակիցների սերն ու հարգանքը, անհավասար պայքարում ընկավ մատաղիսի մարտերի ժամանակ։ Այդ չարաբաստիկ լուրը ցնցեց բոլորին։ Ապրիլի 27-ին Հայդիտին տեղափոխվեց Հայաստանի Հանրապետություն քաղաք Վանաձոր։ Հայկ Մինասյանը հետ մահու պարգևատրվել է արիություն, մարտական ծառայություն մեդալներով։ Նրա հիշատակը անմար կմնա բոլորի սրտերում։ Այսօր Հայաստանի մեջ երբեք ռազմահայրենասիրական ոգին չի մեռել, և մեր ցավակները բազմակի անգամ ապացուցել են, որ ցանր հասարակական պահերի մենք պատրաստ ենք նույնիսկ իրենց կյանքը զոհվել մեր ապագա սերունդների համար։ Այն, որ ապագա սերունդների կողմից իրենք պետք է ողջ կյանքում գնահատված լինի, հետաքրքրական է ասել։ Միջոցառման ընթացքում ներկաները իրենց հարգանքի տուրքը մատուցեցին ծաղիկներ խոնարելով երիտասարդ հերոսի կիսանդրու մոտ։ Հերոսներ Սպարտակ Քալաշյանի և Գարիկ Պողոսյանի հիշատակին նվիրված կոթողի մոտ ծաղիկների խոնարումով ու հարգանքի տուրքով էլ մեկնարկեց միջոցառումը 6-րդ դպրոցում։ Դպրոցի նախկին շրջանավարտներից Սպարտակ Քալաշյանը զոհվել է մարտական հերթապահության ընթացքում, իսկ Գարիկ Պողոսյանը պարավաքարի ճանապարհին զորավարժությունից վերադարձող ավտոշարասյան վրա թշնամու արձակած կրակահերթի արդյունքում։ Հերոսներին սիրելի դպրոցում և դրանից դուրս հիշում են որպես կարգապահ բանի իմաստով նվիրյալ քաջորդիների։ Արժանացել է նրանց կազմի և զինակի ծնկերների հարգանքը։ Նա սիրված է եղել բոլորի զինծառայողների կողմից։ Ես խոնարհվում եմ մեր զինվորների առջև, խոնարհվում եմ մեր բանակի առջև և ծնած մայրերի առջև։ Մենք մշտապես պարտավոր ենք մեր նահատակներին հիշել և նրանց շնչով ու ոգով կրթել ու դաստիարակել սերունդներին, այս դպրոցականներին, ուստի նաև մեր պարտականությունն է հիշելիս մշտապես աղոթել նրանց հոգիների համար, որովհետև նրանք նահատակներ են և երդնքում են, և նրանք դիտում են մեզ և մենք պարտավոր ենք այս կերպ աղոթքով հիշել, որպեսզի նրանց աղոթքները առաստված մեզ համար դառնա բարեխոսություն։ Կարելի ասել ոգեկոչման և նոր սերնդին, մեր մանուկ սերնդին, նաև ապագայի նկատմամբ հույս հաղորդելու օր եմ ուզում սա կոչվի, իր օրինակով ապագա սերունդներին ցույց կտա, թե ինչպես կարելի է ապրել, սովորել, լինել լավ ճիշտ մարդ ու նաև ինչպես կարելի է նահատակվել հանուն հայրենիքի։ Հայաստանի Հանրապետության և Ֆրանսիայի պետական օրհներգերի ներքո էլ մեկնարկեց նախադպրոցական կրթական բարեփոխումների հիմնում ծրագրի շրջանակներում հայ-ֆրանսիական բարեկամական ինտերակցիան համատեղ ջանքերով 6-րդ դպրոցի ընկից հիմնված նախակրթարանի բացման արարողությունը։ Նախակրթարանը հնարավորություն կտարաշակերտներին որպես երրորդ օտար լեզու ուսումնասիրել ֆրանսերեն լեզուն։ Այժմ նախակրթարանն ունի 45 սան։ Անակնկալայցով միջոցառմանը ներկա էր նաև Ֆրանսիայի հայ համայնքի բարերար Պասկալ Դեմիրճյանը։ 2016 թվականի հունիսի 30-ին կնքված պայմանագրերի նախահաշվարկային ծրագրով դպրոցի ուսուցչական կոլեկտիվին ծնողական համայնքի ջանքերով, հատկապես Մամիկոն Ասլանյանի և ֆրանսահայ համայնքի բարերար մեր շատ սիրելի Պասկալ Դեմիրճյանի անմիջական աջակցության շնորհիվ հիմնվեց այս գեղեցիկ նախակրթարանը։ Դրամաշնորի միջոցներով կառուցվեց մեկ նախամուտ, մեկ սանհանգույց, երկու դասասենյակ, մեկ խաղասենյակ,
Ծնողական համայնքի օգնությամբ կատարվեցին ներքին հարդարման, վերանորոգման աշխատանքները, ֆրանսահայ բարեկամիջանքերով ապահովեց նախարարության դաստիարակների աշխատավարձը։ Ինձ համար մեծ պատիվ է աջակցել այս ծրագրին, հույս ունեմ, որ այն կնպաստի Հայաստանում ֆրանսերեն լեզվի կայացմանը։ Հիացած եմ վանաձորով ու վանաձորցիներով։ Վստահեցնում եմ, որ ջանք չեմ խնայի այս համագործակցությունը շարունակելու ուղղությամբ։ Ամեն ինչ կանենք, որ այս փոքրիկները ստանան հնարավորինս լավ կրթություն լավագույն պայմաններում։ Հույս ունեմ, որ մեր համագործակցությունը կշարունակվի քույր քաղաքների միության։ Նախագծարանի բացման ուղղությամբ մենք բավականին աջակցություն ենք ցուցաբերել։ Ուղղակի այս աջակցությունը, այս նախագծարանի մեր մասնաբաժինը կատարած ընդհանրապես ուզում ենք նվիրել մանուկներին ու անկախության 25-ամյակին։ Այս նախաձեռնությամբ նաև ահագին երեխաներ կայացել են նախագծարան բարեկեցիկ, բարեկարգված, հարմարավետ պայմաններում իրենց նախնական ուսումը ստանալ։ Հյուրերը բարի ուսում մաղթեցին փոքրիկներին, իրենք էլի պատասխան երգեցին ու ասմունքեցին կրկին երկու լեզուներով։ Միջոցառման ավարտին, որպես բարեկամության ու խաղաղ ուսումնական տարվա մեկնարկի նշան, երկինք բաց թողեցին աղավնիներ։ Արչևում Հայաստանի անկախության 25-ամյակն է, որի, ինչպես նաև Ստեփան Զորյանի ծննդյան 127-ամյա հոբելյանի կապակցությամբ գրողիտուն թանգարանում կազմակերպվել էր տոնական միջոցառում։ Զորյանի թանգարանը տարիներ շարունակ այս կամ այն առիթով իր շուրջն է համախմբում քաղաքի արվեստագետներին ու արվեստասեր հասարակությանը, պարարտող ստեղծում սերունդների հայրենասիրական ու գեղագիտական դասյարակության համար։ Այս հարգիտակ այցելուների պակաս չի զգացվում, հատկապես Զորյանի ծննդյան տոնին, երբ ավանդույթի համաձայն հյուրերը միասին հավաքում են Խնձորի այգու պտուղները։ Հիմնական խորհուրդը կայանալու էր նրանում, որ վերջում բոլորս թափ էինք տալու Խնձորի ծառը։ Ու Զորյանը իհարկե հայ պատմագրության ռահվիրաներից է ու շատ հիանալի ու հաճելի է, որ Զորյանի տուն-թանգարանը նման վիճակում Վանաձոր քաղաքում գոյություն ունի, թեև եզակիներից մեկը։ Մեզ համար էլ որպես մշակութասեր մարդիկ շատ հաճելի է գտնվել մտավորականության, քաղաքի հոգսով, խնդրով ապրողների միջավայրում։ Թող բարի լինի օրը, բոլորի շնորհավորում եմ, որտեվ սա ազգային տոն է, սա անկախության տոն է, իսկ անկախությունը ինքնին տրվել է և մենք պիտի արժանվում գնահատենք այդ, պահպանենք այդ։ Խաղաղ երկինք լինի, մեր զինվորները միշտ կարողանան ապահով պահել սահմանները և մենք այստեղ տեղում մեր երեխաներին, մեր երիտասարդներին տեր կանգնենք վաղվա օրվա համար, կրթական մակարդակը բարձրացնելու։ Ընթերցվում է գրողների գործերը և ժամանակ առ ժամանակ մեծարումներ ենք անում, մենք ու մեր օնքի շարքում։ Կարծում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, վաղվա օրը գեղեցիկ է լինելու մեր բոլորիս համար։ Վանաձորի Չարենցի փողոցում վերականգնվել է գիշերային լուսավորությունը։ Սա տարեկան պլանով նախատեսված 9 փողոցներից մեկն է, որ աշխատանքներ տարվելու են մինչև սեպտեմբերի 30-ը։ Ծրագրում ընդգրկված մյուս փողոցների և քաղաքացիների արձագանքի մասին է առաջարկվող տեսանյութը։ Մարդիկ շատ գոհ, շատ ուրախ, երեք դաշը իրար մագարիչ չենք անում, որ լույս ունենք, շատ շնորհակալ ենք, անչափ գոհ ենք։ Տիկին Թամարայի և Վանաձորի Չարենցի փողոցի մյուս բնակիչների գոհունակության և այսպես ասած մաղարիչի առիթը փողոցում գիշերային լուսավորության համակարգի վերականգնումն է։ 2 օր առաջ ավարտվել են սյուների տեղադրման և լուսատուների գործարկման աշխատանքները։ Թաղամասի բնակիչներն արդեն 2 օր է երեկոյան ժամերին հաճույքով են բակ դուրս գալիս։ Լույս կա, ասում են, հաճելի է։ Իրիկունը լավ էր, մութն էր, լույս էին գալի, լույս էր, շատ ընտիրես, լույսը լավ է։ Լուսավորությունը լավ բան է։ 28 տարուց ավելի գիշերային լուսավորության բացակայության պատճառով թաղամասում հատկապես ուշ ժամերին ակտիվանում էին թափառող կենդանիները, հարձակվում անցորդների ու խաղացող երեխաների վրա։ Խնդիրը Վանաձորի քաղաքապետարանի ջանքերով այլևս լուծված է։ Այժմ լույսի պայմաններում փողոցում ավելի ապահով կլինի, կարծում են բնակիչները։ Թափառող շները շատ են, անտեր, անտիրական, բրախած, թափառում են, ում հասնում են վրային պրծնում։ Երկրաշարժից հետո ոչ մի փոփոխություն չի եղել։ Դեպի լավ է։ Երևանից է փոխվել համակարգը, Երևանից լուսավորությունը եղել է։ Իկունները մութ է եղել, երեխեք հիմա դժվար է եղել, եկող գնացող հիմա շատ են գալիս, երեխեքը շատ են, մանր երեխեքը շատ են։ Այս լուսավորությունը շատ օգուտ տվեց։ Այս լուսավորության նման կցանկանայինք, որ ասֆալտապատ վերել։
2016 թվականի Վանաձորի համայնքային բյուջեից գիշերային լուսավորության վերականգնման համար նախատեսված 10 միլիոն դրամի մրցույթը 8 միլիոնով շահել է Սպիտակի Սահակյան ՍՊ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Բոլոր 9 փողոցների համար կազմվել են նախահաշիվներ։ Կազմակերպությունը ներկայումս լուսավորության վերականգնման աշխատանքներն իրականացնում է Ավետիսյան փողոցում։ Նարեկացի փողոցի 2-րդ նրբանցքում և Չարենցի փողոցում արդեն լուսավորությունը վերականգնված է։ Ուկրաինական փողոցի հնասյունները արդեն մոնտաժված են, մնում է մալուխների և լուսատուների տեղադրման աշխատանքներն ավարտել։ Այժմ Ավետիսյան փողոցի վրա շինարարական աշխատանքներ ընթանում, այսօր երևի կավարտվի, և կասնեն մարտի 8-ի և Պարոնյան փողոցի փողոցային լուսավորության վերականգնման աշխատանքներին։ Այսպիսով Ուկրաինական փողոցում տեղադրվելու է 15 լուսատու, Չարենցի և Ավետիսյան փողոցներում 14-ական, Աղաբաբյան նրբանցքում 7, Պարոնյան փողոցում 6, Մարտի 8-ի փողոցում 5, Վարդանանց փակուղում 3, Նարեկացի 2-րդ նրբանցքում 2 և Տավրոսի առաջին փողոցի 3-րդ նրբանցքում 10 լուսատու։ Ֆինանսական մուտքերի առկայության դեպքում գիշերային լուսավորության վերականգնման իրենց հերթին են սպասում Իսահակյան 2-րդ նրբանցքը, Նարեկացի 3-րդ նրբանցքը, Պարույս Սևակի փողոցի շարունակությունը և Սարոյան փողոցը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ուսումնական տարին արդեն 3-րդ չափատն է ընթացքի մեջ է։ Ամառային հանգստին ու խաղերին փոխարինելու են եկել ուսումն ու դասերը։ Թե ինչպես անցկացրին իրենց ամառային արձակուրդները, երեխաներն իրենց դպրոցներում ու մանկապարտեզներում արդեն հասցրել են ամփոփել։ Ամփոփել են նաև այն մայրիկներն, ովքեր ամռան ընթացքում կազմակերպել էին ճամբարներ։ Facebook-յան ամենամամա ակումբի մայրիկներն այս ամառ նախաձեռնել և Վանաձորի մոտ 1 տասնյակ թաղամասերում կազմակերպել էին բակային ճամբարներ ներգրավելով թաղամասերի երեխաներին։ Նախաձեռնության հեղինակ Լիլիա Աբրահամյանի խոսքով, թեև սա իրենց ակումբի մեծամասշտաբ առաջին ծրագիրն էր, սակայն կարելի է այն համարել հաջողված։ Գրառում կատարեցի, թե ակնկալելով այն մայրիկների աջակցությունը, ովքեր իրոք տեսնում են այդ խնդիրը, որ երեխաները համակարգիչներից են կարճած ամբողջ օրը և ցանկանում են մեզ աջակցել ու կարողանանք բակային ճամբարներ կազմակերպել մեր սիրելի քաղաքում։ Իմ սպասածից շատ մարդ արձագանքեց։ Հետևում էի բակում խաղացող երեխաներին, որոնք միշտ տեսնում էի, որ իրենք մեծի կազմակերպման կարիք ունեն, որովհետև միշտ ինչ-որ անհարթություններ ունեն, անհամաձայնություններ ունեն։ Ու մի օր կարծես, որպես խթան, կարդացի Լիլիայի գրառումը, որ թաղամասերում պատասխանատուներ են պետք ճամբար կազմակերպելու համար, անմիջապես արձագանքեցի ու միացա ամենամամա խմբին։ Մայրիկներ, բազմազավակ մայրիկներ, ապագա մայրիկներ, ինչպես նաև աջակիցներ համախմբվեցին, որոշեցին ու գործի անցան։ Հուլիսի 10-ից շուրջ 1.5 ամիս օրական 2 ժամ նվիրեցին բակի փոքրիկների հետ զբաղվելուն ու խաղալուն, արդյունքում երջանիկ էին բոլորը։ Կազմակերպեցին ավելի շատ մեր մանկության խաղերը, որոնցից շատերին երեխաները ծանոթ չէին։ Այնտեղ Պաբեդա, 50, Զապաս, Կլաս, որ մենք երբեմն միշտ խաղացել ենք, բայց հիմա արդեն մեր երեխաների մոտ չենք տեսնի բակում խաղալուց։ 293 երեխա, 16 մայրիկ, բազմաթիվ հյուրեր, անակնկալներ, մրցույթներ, էստաֆետաներ, հանդեսներ, ազգային երգ, պար, ասմունք, ինչպես նաև փոխադարձ այցելություններ, երեկոյան խարույկ և այլն։ Մի խոսքով փոքրիկների մոտ այս ամառվանից մնացին բազմաթիվ դրական հիշողություններ։ Մեր միջոցառումը շատ հուզիչ էր, բոլորս հուզվելեինք, անգամ երեխաները հուզվելեին ու լացում էին միջոցառման ժամանակ, շատ էին ոգևորված երեխաները, մեզնից ոգևորված, մենք էլ մեր մանկությունը հիշեցինք, ճիշտ է շատ դժվար էր իմ փոքր բալիկի հետ, բայց ամեն ինչ փորձում էի հարմարեցնել, որ երեխաները չնեղվեն, իրենց լավը զգան։ Եվ կռիվներ են եղել, և սիրահարվել է եղել, բնականաբար այդ ամեն ինչը մենք կարծես մեր երեխաների հետ նորից վերապրել ենք։ Խաղացել ենք տարբեր խաղեր, սկսած ֆուտբոլից, ես ինքս անձամբ երեխաների հետ ոգևորված խաղում էի, իմ բալիկների հետ, երեխաները ոգևորված են և ասեմ ավելին, սպասում եմ մյուս տարվան, մյուս ամառվան, որ նորից լինի նման միջոցառում։ Ճամբար ամենամամաների կարծիքով թե բալիկներին և թե մայրիկներին միավորեց, դարձրեց թիմ։ Աջակցելու եկան ինչպես շենքերի բնակիչներն ու անհատանձիկ, այնպես էլ կազմակերպություններ։ Աջակիցներից էր նաև Վանաձորի քաղաքապետարանը։ Փոքրիկներին տրամադրվեց մարզական գույք, առաջին դասարան գնացող երեխաներին պայուսակ ու գրենական պիտույքներ, այլ նվերներ։ Ճամբարների ավարտին ակտիվ մայրիկները հրավիրվեցին Վանաձորի քաղաքապետարան, այնտեղ արժանացան շնորհակալագրերի և նվերների։ Քաղաքապետարանը մեզ նաև հենց սկզբից աջակցեց, որովհետև ի սկզբանե մեր գրառումը ուղղված է եղել քաղաքապետարանին
Եվ շնորհակալ եմ Բադյան Գորից, որը որ մեզ աջակցեց, կարողացանք այդ ամեն ինչի կյանքի կոչել։ Համագործակցությունը շարունակվելու է, իսկ ամենամամա ակումբի անդամները շարունակելու են ոչ միայն առցանց միմյանց հետ փոխանակվել փորձով, այլ նաև նախաձեռնել նոր ծրագրեր։ Մյուս նախաձեռնությունները նույնպես քաղաքապետարանի հետ կազմակերպեն, ավելի պաշտոնական բնույթ կստանա եւ իհարկե ավելի լայն հնարավորություններ կլինի եւ մայրիկների համար, եւ երեխաների, եւ ընդհանրապես համայնքի զարգացման համար։ Հերմինե Յավրյան, Մարտա Դեբոսյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ եւ հետևեք մեր եթերային ընթացքին։ Ցտեսություն։